Good afternoon, everybody. Welcome to the Բարի լույս, բարի գալուստ մամլո ասուլիսին, Գործընկերության խորհրդի, Եվրամիության Հայաստան գործընկերության խորհրդի 6-րդ նիստը տեղի ունեցավ։ Բարձր ներկայացուցիչ Քալասը, նախարար Քոսը, նախարար Միրզոյանը եւ հանձնակատար Քոսը ձեզ կներկայացնեն մամուլի ասուլիսը։ Խոսքը բարձր հանձնակատարին, բարի լույս, հարգելի պարոն նախարար, հարգելի Արարատ, շնորհակալություն, որ Բրյուսելում եք։ Այսօր շատ լավ քննարկումներ ունեցանք տարբեր հարցերի շուրջ։ Եվրամիություն Հայաստան համագործակցությունը գնալով լավանում է։ Այսօր նոր ռազմավարական օրակարգ ենք ընդունել Եվրամիություն Հայաստան գործընկերության համար։ Սա ընդհանուր հավակնություն է բազմաթիվ այլ ոլորտներում աշխատելու համար։ Աջակցել ենք ձեր բարեփոխումներին, աջակցելու, որոնք ուղղված են նաև Հայաստանի տնտեսության դիվերսիֆիկացիային, նաև մենք համագործակցելու ենք վիզայազերծման և անվտանգության ոլորտում։ Դեկտեմբերին 27 արտգործնախարարների հետ հանդիպում ենք ունենալու, ձեզ հրավիրում եմ այդ հանդիպմանը, խոսելու ենք Հայաստանի դիմակայությանը և վերաբերող հարցերի և ընտրություններին վերաբերող հարցերի վերաբերյալ։ Կարճ ասած, 25-ը կարևոր տարի է եղել Եվրամիություն Հայաստան հարաբերությունների համար, նաև ձեր երկրի, ձեր համար շատ կարևոր տարի է եղել 25 թվականը։ Հայաստանի և Ադրբեջանի միջև համաձայնությունները, որ մեկնարկեցին օգոստոսին, շատ կարևոր են, նրանցով ավարտվեց տարիներ շարունակ իրական տեղի ունեցող կոնֆլիկտը, և դուք ունեք Եվրամիության աջակցությունը այս հարցում։ Եվրամիությունը ամեն ինչ կանի ձեզ աջակցելու համար։ Այսօր ես հայտարարում եմ 15 միլիոն եվրոյի մասին, դեպի որը ուղղվելու է դեպի խաղաղությանը և ավելի դիմակայուն Հայաստանը։ Մի քանի նախաձեռնություններ են իրականացվելու ականազերծման գծով, վերապատրաստում, սարքավորումներ են տրամադրվելու։ Իհարկե, Հայաստանը նաև այլ մարտահրավերներ ունի, Ռուսաստանը և իր պրոքսիները ապատեղեկատվական արշավներ են իրականացնում Հայաստանում խորհրդարանական ընտրություններին ընդառաջ։ Մենք տեսնում ենք նույն ցանցերը, որոնք օգտագործվել են Մոլդովայում, շատ ակտիվ աշխատել են Մոլդովայում, այսինքն սցենարը նույնն է։ Եվրամիության ֆինանսավորումը կօգնի և հայտնաբերել և արձագանքել արտասահմանյան ազդեցություններին։ Մարտան ավելի մանրամասն կարող է ներկայացնել Եվրամիությունը ինչ, էլ ինչ կարող է անել Հայաստանին այս առումով աջակցելու համար։ Ինչպես մենք սովորեցինք Մոլդովայում, արտասահմանյան ազդեցության դիմակայելը պահանջում է ամբողջ հասարակության մասնակցությունը, և շատ ուրախ ենք լսել ձեզանից, որ Հայաստանում նույնպես այդպես է։ Ակտիվ քաղհասարակությունը, անկախ լրատվամիջոցները չափազանց կարևոր են։ Հստակ նշենք, որ դուք այս մարտահրավերների առաջ միայնակ չեք կանգնած, մենք պատրաստ ենք ակտիվ աջակցել ձեզ։ Հարգելի Արարատ, շնորհակալություն, որ այստեղ եք, մեր հետ եք այսօր, շնորհակալություն քննարկումների համար։ Ես ձեզ հրավիրում եմ Բրյուսել դեկտեմբերին։ Շնորհակալություն։